Հետևորդներ ջան, բարի լույս, ինչպես եք, ոնց է, ինչպես եք ձեր տրամադրությունը, ինչ եմ պատրաստում, հետևորդներ ջան, արդեն սենց կանաչիներից բանից որ ցույց տվեցի, դուք արդեն բոլորը հասկացած կլինեք, թե ինչ եմ պատրաստելու, պատրաստելու եմ ժենգյալով հաց, ժենգյալով հացը հավաքել եմ իմ հողամասից, տարբեր տեսակի ամեն ինչ կա, ճռճռուկը, տեսեք, սա ճռճռուկն է, հատուկ ժենգյալով հացի համար նախատեսված, մարոլ, համեմ, սամի, պետրուշկա, սոխ, դանդուր, փիփր, զիմել, կֆտո, այդքան տեսակի կանաչիներ եմ հավաքել իմ հողամասից, որպեսզի պատրաստեմ համով, ուժեղ, տեղը տեղին հոտով, ժենգյալով հաց։ Ինչ եմ անում, հիմա հեսա տանեմ, կանաչիներս մի հատ լավ, տեղը տեղին լվանամ, բերեմ կտրատեմ ու պատրաստեմ միջուկը։ Խմորը արդեն իսկ հեսա գնդել եմ, 6 հատ եմ պատրաստելու այս պահին, օրվա մեջ այդպես քիչ-քիչ անում եմ, միանգամից չեմ պատրաստում, որովհետև կարիքը չկա։ Միանգամից պատրաստելու անընդհատ թող լինի տաք, թարմ վիճակում, 6 հատ կտրել եմ, գունդը կտրում եմ 100 գրամով, թող մի 5-10 րոպե գունդը հանգստանա, որ հեշտությամբ բացվի, մինչ այդ լվանամ, կտրատեմ, համեմ եմ կանաչին և սկսեմ պատրաստել ժենգյալով հացը։ Ահա և լվացի կանաչիները, հիմա էլ սկսեմ կտրատել։ Քիչ այսպես անեմ, որ տեսանելիությունը ավելի լավ լինի, թե ինձ լավ տեսնեք, թե կանաչիները, թե պատրաստման պրոցեսը։ Ես կանաչիները խոշոր-խոշոր կտրատում եմ, որովհետև հենց ինքը ժենգյալը չի սիրում մանր կանաչիներ։ Պետք է լինի խոշորոջ, որ համ ուտողը մեջը հասկանա կանաչիները, տեսնի։ Իսկ եթե մանր լինում ա, ինքը սենց խառը լխկված մի տեսակ զանգված ա լինում և հավատացեք, որ չի երևում, թե ինչ կա մեջը։ Հոն լավ անուշ հոտ է գալիս է խառը կանաչիների հետն էլ բնական, առանց հավելումների, հետևորդներ ջան, որովհետև հավաքել եմ իմ հողամասից արդար, մաքուր, տեղը տեղին մշակված։ Հիմա բոլորը տենց կարող եք պատրաստել, որովհետև որը խոշոր է մեջից հանեմ, որովհետև հետևորդներ ջան, բոլորի հողամասերում, ովքեր որ սեփական տան են նկատի ունեմ ապրում, ունեն հողամաս, ապա այս եղեսպանի ժամանակ այս սեզոնի բոլոր տեսակի կանաչիները լինում են։ Կարող եք հավաքել, պատրաստել և միանալ ինձ։ Խմորն էլ ինքը շատ հեշտ խմոր ա, կարող եք տանը պատրաստել գազի վրա, դնել թավան, մեծ թավան համապատասխան և գազի վրա պատրաստել։ Ոչ մի խնդիր։ Ես չեմ սիրում դնել տախտակին, կտրեմ, չէ։ Ես այսպես ձեռքով ավելի լավ եմ չափսերը հասկանում։ Նորմալ ա, ինչ կարգի ա, բոլորը։ Այ և վերջի։ Բայց սա հաստատ երևի 6 հատից է շատ է կանաչի, բայց դե ոչինչ։ Մեկ հատ էլի ենք պատրաստելու։ Տեսեք, այսպես, ինչքան մի հատ ասենց խառնում ենք, որ բոլորը խառնվի իրար, միտեղ մեկը չլինի, միտեղ մյուսը։ Վերջ, հիմա ինչ ենք անում։ Ավելացնում եմ ձեթ։ Սև պերեց։ Հիմա շատ մարդիկ կնայեն ու կասեն, «Բա ես ենք ավելացնում, սա ջուր», սա իմ տեսանկյունն ա, հետևորդներ ջան, ես նման ձևով եմ անում աղ, աղը սկզբից մի քիչ քիչ անենք, որ աղի չլինի, հետո պետք լինի կավելացնենք։ Ես էս տեսակ եմ անում, հետևորդներ ջան, ընդամենը սև պերեց, կարմիր պերեց, աղ, ձեթ և վերջ, պատրաստ է։ Կարմիր պերեցն է շատ քիչ եմ անում, որ գույնը կարմիր մի ուրիշ տեսակի սպեցիֆիկ գույն չունենա։ Այսպես բոլորը լցրեցի և սենց ձեռքով մի հատ սիրուն խառնում եմ, որպեսզի համերը բոլորը մտնի մեջը։ Շատ լավ եղավ։ Բնականաբար պետք է աղի ալամի անեմ։ Ոչինչ, որ հում է, շապ ունի։ Լավն է։ Լավն է, ոչ մի բան ավելացնելու կարիք չկա։ Տեսեք, այս տեսակի ստացա։ Գույնն էլ է, փայլն էլ է լավը։ Հիմա սկսում արդեն պատրաստել։ Հետևորդներ ջան, մինչ ժնգյալը պատրաստ է, երեք հատ լամաջոյի պատվեր եկավ, բանա լամաջոն մի հատ կսեմ հաճախորդին տամ, հետո նոր արդեն կանդրադառնամ ժնգյալին։ Սպասում ենք խանութում, այնպես որ մեր հաճախորդներին չսպասացնենք։ Տեսնում եք, ինչ լավ ֆարշ է լամաջոյինը, միանգամից այսպես գդալը ստանում բերում եմ, միանգամից ինչ հարթ սիրուն քսվում է։ Գույնն էլ է շատ լավ, գնում է շատ լավ, արդար, բնական։ Տավարի միս։ Սենց թող լամաջոն տանք։ Ու այսպես տեսնում եք, ամբողջ օրը այ սենց խառն է անցնում։ Մեկ որոշում ես սա անես, ու գալիս է մյուս պատվերը, որոշում ես նա անես, գալիս է մի պատվերը, սենց շարունակ, ամբողջ օրը։ Եթե հասցնում ենք ամեն ինչ, թե տանը, թե հողամասում, թե հյուր ենք գնում, թե վիդեո ենք նկարահանում, ամեն ինչ էլ հասցնում ենք, դա մարդու ցանկությունից է, եթե մարդ մի բան ցանկանում է, ապա անպայման դա կատարում է, հետևորդներ ջան, անպայման ժամանակ է գտնում դրա համար։ Իսկ եթե մարդ մի բան չուզեց, անկախ նրանից ժամանակ ունի, պարապ սարապ է, կապ չունի, մեկը չի անելու։ Զանգը եկավ, հաստատեց, ասում այսքանը մի ճակատագրական լամաջո։ Հիմա էլ գնանք բան, տանենք հիվանդանոց, ճակատ կարենք, գնանք հայրենիք։ Քինե տանեն բաժին։ Հա։ Սամակատի նման։ Հա։ Քինը։ Ավշի պատճառն է։ Բանա, քինել տանեն բաժին, հետևորդներ ջան։ Ինչու ասում քին տանեն բաժին, որովհետև ամուսինս, որ այն մոտոցիկլետի վրից ընկել էր և ոտքը կոտրել էր, այդ սամակատը, պատկերացրեք, մի 10 օր տարել էին բաժին, էդ ասում, Անուշիկի ճակատ երբ որ թիով այսպես կհարվածեն, թին կտանեն բաժին, պատկերացնում եք։ Անուշիկը բարեկամ ա, չի բողոքի։ Դե Անուշիկը։ Կապ չունի բողոքելը, գործիքը միշտ տանելու են, այք։ Լամաջոն նայել եք, անի։ Այ, հենա, անի։ Շուտ անենք, որ ջուրը չլինա և չբացվի։ Ավելացնում ենք, որ խմորը ավելի բարակի լայնանա եւ տարածվի։ Ստեղ էլ ալյուր անենք, որպեսզի չկպրի։ Ու նոր այս մեր թիով, որ ուզում էինք անենք, անենք, արդեն դնում ենք եւ տանեմ գցեմ թխվելու։ Տեսեք, գնաց։ Էդի մեկ։ Ու այդպես շարունակ պատրաստենք մի քանի հատ։ Սա էր մեր լամաջոն, արդեն դուրս եկավ լամաջոն, տեսեք թե ինչ սիրուն, միսը շատ գույնը սիրուն լամաջո եմ ստացել, տանեմ տան։ Հետևորդներ ջան, ժնգյալս պատրաստվեց։ Ապա, ապա, մի հատ խնդրում եմ նայեք ժնգյալիս գեղեցկությանը, մեծությանը, թե ինչ տեսակի 6 հատ պատրաստել եմ արտակարգ ժնգյալներ։ Հիմա այս տանեմ դնեմ վաճառակետ ու հեսա ցույց տամ մեր արագ սննդի վաճառակ սեղանները ինչքան են լիքը։ Գեղեցիկ, սիրուն, ձևավորված, ամեն ինչը տեղը տեղին, որը պատրաստվեց մեծ սիրով, մեծ արագությամբ, ձեզ համար իմ հաճախորդներ ջան։ Հիմա գնացի դեպի վաճառակետ եւ այնտեղից ցույց կտամ ձեզ մեր հետաքրքիր եւ ստացված դախլները։ Սա էլ է մեր Տեսնում եք սիրուն, լեփլեցուն։ Սա Հա՞։ Ինչքան ա լավը, ամեն ինչ տեղը տեղին, սիրուն, մի գծի։ Տեսեք ինչ լավ զեփյուռներ ունեմ, խրխրթան համով, խաչապուրիների տեսականիներ, մի հատ վերևը սենդվիչների տեսականիներին ուշադրություն դարձրեք, թե ինչքան լավն ա, հենց նոր պատրաստված տաք համով։ Ահա, պատրաստել եմ լամաջոյի միսը, 1 կիլոգրամ միս, կես կիլոգրամ սալ, 750 գրամ սոխ և 80 գրամ սխտոր։ Դա է մեր լամաջոյի չափաբաժինը, հետևորդներ ջան։ Հիմա բոլորը հազվել են, պատրաստել, աղամ, սիրուն սարքեմ ֆարշ և պատրաստենք լամաջո։ Աղացի վերջացրեցի, հիմա պատրաստեմ 5 հատ լամաջո։ Հա? Խմորը պինդ։ Հələ։ Չէ, լավ է, հա։ Չէ, չէ, լավ, ինչ է։ Ես ասի, լամաջոյից բան չեմ խոսում։ Լավ ֆարշ է ստացվել, հետևորդներ ջան, շատ լավ։ Գույնը տեղը տեղին։ Շատ լավն ա, դուրս եկավ։ Այո, տես ինչ լավ ա, տեսեք ինչ լավ գլապի սիրուն ավեսին գցվեց։ Գնացինք առաջ։ Տեսնենք, թե ինչ կասի մեր պատվիրատուն, 5 հատ լամաջո է պատվիրել, այսօր պատվերների օր է։ Լամաջոյի պատվերի օր է։ Լավ է լամաջո է ստացվել։ արագ է քսվում, էլի, կամ ֆարշ էլ, որ չարչարվում ես, ժամով չի քսվում, բայց սա կոնկրետ Հա, հիմա ինչ եմ պատրաստում, պատրաստում եմ մանր կիլոգրամով խաչապուրի։ Հա, կերա՞ք։ Մանր կիլոգրամով խաչապուրի պատրաստեմ, սիրուն, դա է պակասում մեր վաճառասեղան, վաճառակետում, բացեմ և Ճիշտ է, հա, գոհ, Հա, հա, իրար հետ գնացեք, եկեք, հա։ Այս մնեք խառը եռուզեռային օր է, ով ինչ պատահի, այն էլ անում է։ Ես սիրում եմ մանր խաչապուրի կիլոգրամով, քան թե մեծ խաչապուրին, ես մանրը ավելի շատ եմ սիրում, կամ ուտելուց է հարմար, ընդհանրապես մեր տուն որ հյուր են գալիս, ես վերցնում և պատրաստում եմ այս փոքր խաչապուրիներից, ավելի հաջող է լինում։ Հիմա բաժանենք։ Մի անգամից նախօրոք արդեն կտրում եմ, տեսքը տալիս եմ։ Անուշիկ ջան, է բուրգերի կատլետը շուտ տվել, բան չլինի։ Բուրգերն այնքան գեղեցիկ էր, որ միանգամից վաճառվեց։ Տեսքը, որ շատ գեղեցիկ էր, քուճուկ մարոլով, շատ լավ։ Նորից պատրաստում ենք բուրգեր։ Այս էլ այսպես։ Տեսնում եմ, որ չափը մի քիչ որ մեծ է եղել, խանգարում է, ծալում և ուրիշ ձևի եմ փաթաթում։ Այս է, որը կողքերից սենց կտրել եմ, նորից իրար վրա դնում եմ, բացում եմ և մի հատ էլ էլի խաչապուրի եմ ստանում։ Մի հատ էլ եղավ։ Ու այսպես, հիմա միջուկ եմ և դնեմ թխվելու։ Պանիրը դրել է սառնարան, Անուշ։ Այս էլ պանիրը բերեցի, հիմա դրեցնեմ ու դնեմ։ Չեմ էլ կպցնում, ընդհանրապես սենց բերում եմ վրա, այնքան որ փակում եմ, պետք չի որ խաչապուրին դնեք և մատերով սեղմեք, կպցնեք շերտը շերտին։ Դուք ընդամենը տարեք և սենց փակեք ու վերջ, ուրիշ ոչ մի բան։ Եվ կտեսնեք, թե ինչքան լավ խաչապուրիներ եք ստանալու։ Ընդհանրապես շերտավոր խմորով ամեն ինչը, որ պատրաստում եմ, սիրում եմ, թե գաթան, թե բախլավան, նապոլեոն, տրուբչկա։ Նախ կարում ես շատ տեսականիներ ստանաս շերտավոր խմորից, շատ-շատ տեսականիներ, պետքն էլ շատ համեղ ա լինում։ Մի սենց գնդից, որը արդեն պատրաստի վիճակով, ստանում ենք 750 գրամ խաչապուրի։ Այդքան լինում է։ Եղանակն է մեկ անձրև է գալիս, մեկ արև է դուրս գալիս, շատ խառը եղանակ է։ Գոնե անձրև չլինի, որովհետև այսօր պլանավորած գործեր ունեմ, պետք է հավաբունը մաքրեմ, ազատեմ ամեն տեսակ բաներից, որովհետև այնտեղ էլի խոզ եմ բերելու, խոզ պետք է ավելացնեմ, բերելու որ նա ունեմ, էլի տանը պետք է մայր պահեմ, իսկ մայր խոզը չի կարող էլի մյուսների հետ լինի, պետք է տեղափոխեմ առանձին տեղ։ Անուշիկ ջան, ուր ա, ոնց ընկերեսը սատանված հա, էդ դուր էս ա դուր էլ կսենք։ Ու հետո էլ էդ վերջացնեմ, որ արդեն աղամ և պատրաստեմ լամաջոյի միսը, լամաջոյի միսն էլ ա վերջացել, պատրաստենք, թող լինի միշտ պատրաստ։ Երբ որ միսն ու լոշիկները պատրաստ լինում են, կարողանում ես շատ արագ ձևով պատվեր ընդունես և ճանապարհես հաճախորդին։ Հիմա էլ մենք սովածացանք, հետևորդներ ջան, բոլորին կշտացրեցինք, սաղ կերան կշտացան, հերթը հասավ մեզ։ Ինչ եմ ուտում, ուտում եմ սոջինսկի, շատ համով բան ա, մանավանդ տաք-տաք վիճակով, հավի միս վիճին ա, պանիրն ա, արտակարգ համով ա, հետևորդներ ջան, բոլորս էդ ենք ուտում։ Էս էլ Հայկի կիսատն ա, այս սենց պատվեր եկավ, սենց թողեց ու գնաց։ Ժամը 3 անցան, նոր ընդմիջում ենք անում, նոր կարողացել ենք մի փոքր հանգստանալ, նստել և ընդմիջում անել, հեսա ուտենք, վերջացնենք, մի հատ էլ սուրճ վայելենք ու տեսնենք ինչ ենք արդեն շարունակում պատրաստել։ Համով ա, չէ՞, Գոհարիկ, լավն ա։ Շատ։ Մանավանդ տաք, լավ չէ։ Մի հատ սոկ չխմենք, ու տանձի սոկ չխմենք։ Հեն։ Դե լիմոնադից բերել մի հատ։ Նախ լիմոնադով վայելենք։ Հենա, տանձի էս կողմը։ Այ։ Հապի Անուշիկը համով ա պատրաստել շատ։ Են որ ասում են, վայ չուտողին, արի, Եկա։ Տեղը բրոնյա եմ արել։ Հետևորդները ճարես կամ որ տենամ հետևորդները, բարևես հետևորդներին, խի։ Այնքան սովածացել ա հետևորդներ ջան, աչքի դեմը մենակ ուտելիք ա երևում, ոչ մեկին չի տեսնում։ Բոլորս ենք էդ օրի, նենց չի որ մենակ Հայկն ա, մանավանդ Գոհարիկը։ Այ Գոհարիկ, ժամը 1-ից ասում է, ինչ տի ուտենք, ուշագնաց եմ ելել։ Դե տան մի տեղ, Հա։ Գոհարիկ ջան։ Վայ, վայ, Գոհար։ Դե ինչ ասեմ, հետևորդներ ջան, պատվերն էլ եկավ, էս Հայկին էլի պիտի խանգարեմ։ Մեզ բարի ախորժակ, ձեզ նույնպես բարի ախորժակ, պատրաստ ենք, Ալո։ միացեք մեր։